Գիրե, նաև քեզ գետա քրքրի կինը եւ զենքը ինչ կապ ունեն իրար հետ։ Ես ճիշտ ասած կարդում եմ, ուզում եի հասկանալ կին գիծ զենք, ահա, կին բուծ զենք, թե կինը եւ զենքը։ Կինը օգտվում է զենքից, կանայք ովքեր կրում են զենք, մեր ռեպորտաժային դրա մասին է, եւ մեր լրագրողի ընկերը, մեր լրագրողի ընկերուհին, այսպես ասած, օգտվում է զենքից եւ կտեսնենք դու վերջերս փորձել ես։ Այո, փորձել եմ։ Եվ ինչ։ Սկսեցի հրացանից, հետո անցա ատրճանակին, ատրճանակը շատ ավելի շատ ավելի էներգետիկ էր, այո։ Չէ, շատ ավելի հաճելի էր։ Եվ ադրենալինի ինչ որ աճ կար մոտդ ադրենալինի։ Մի փոքր աճ կար, իհարկե, բայց ես հուսով եմ, որ այդ ամենը կսահմանափակվի պարզապես այդ սենյակի տարածքում։ Ավել ես զենք չեմ գրի հուսով։ Արա իմացիր, միշտ իմացիր, իսկական կանանցի զենքը դա տանգն է։ Տանգն է։ Այո։ Ես կարծում եմ կնոջ զենքը իր հմայքն է եւ ուղեղը։ Լավ, շարժվենք առաջ, տեսանյութը պատրաստված է հենց ձեզ համար մեր հեռուստատիտող։ Զենքը համարվում է տղամարդու խորհրդանիշ ու ընդունված է, որ զինվում են միայն արական սեռի ներկայացուցիչները։ Սակայն նախկինում զուտ տղամարդկային համարվող տարածքների ու ոլորտների եկականացումը հասել է նաև զենքերին։ Կինո միայն խոհանոցում այսօր ժամանակակից չի համարվում։ Այսօր կնոջը կարելի է հանդիպել ամեն տեղ, և ֆիզիկական ծանր աշխատանք պահանջող վայրերում, և ղեկավար պաշտոններում։ Նախկինում անհնար էր նաև իրար կողք պատկերացնել կնոջն ու զենքը, սակայն այսօր զինված կինն արտասովոր չէ, նույնիսկ սովորական է։ Փոխվել են ժամանակները, փոխվել են նաև կնոջ նախասիրությունները։ Զենքի նկատմամբ կնոջ հակում նուսերը նույնպես ժամանակի հրամայականն է։ Փորձենք քայլել ժամանակին համընթաց։ Եթե ինձ համար զենքով կրակել է նորություններ ու անսպասելի, ապա Ռուզան Հարությունյանի համար այն հոբի է։ Մասնագիտությամբ քաղաքագետ ասպիրանտի համար հրաձգարան այցելելը իսկաթափման լավագույն վայրերից մեկն է։ Հրաձգարանում կարևորը հրահանգչին հետևելն է։ Ինչպես տենիսն եմ խաղում, նույն հաճախականությամբ նաև հրաձգարան եմ այցելում, ընկալում եմ որպես սպորտաձև ավելի շատ։ Չգիտեմ կյանքում ինչ դժվարությունների կարող եմ գուցե մեկ օր հանդիպել, որ մտածեմ, որ զենք պահելը դա անվտանգության իմ երաշխիքն է։ Առայժմ փառք Աստծո, միջադեպեր, որոնք որ զինված միջամտություն են պահանջել, իմ կյանքում դեռ չեն եղել։ Հայաստանի Հանրապետությունում այսօր բազմաթիվ կանայք են զենք գրում։ Դրանք ոչ միայն ինքնապաշտպանության նպատակով է, այլև որսորդական ու սպորտային։ Զենք ձեռք բերելու կարգն առավելագույնս պարզեցված է։ Զենքի սիրահարը պետք է չունենա հոգեկան հիվանդություն և պետք է նախկինում չունենա դատվածություն։ Քաղաքացին զենք ձեռք բերելու համար նախապես դիմում է ոստիկանություն, ներկայացնելով համապատասխան փաստաթղթերը, որից հետո ոստիկանությունը ուսումնասիրում է տվյալ անձի գործը, այնուհետև տրամադրում է ձեռք բերման լիցենզիա, որից հետո քաղաքացին արդեն ձեռք բերման լիցենզիայով գալիս է խանութ և կարողանում է գնել տվյալ զենքը։ Հայաստանում գործող ամենամեծ զենքի խանութներից մեկում կարելի է ձեռք բերել և թանկարժեք որսորդական զենքեր, և դաշույններ, և օդաճնշիչ ատրճանակներ։ Անգամ դաշույն կամ մեծ դանակ ձեռք բերելու դեպքում, եթե այն ունի մակնշում ու համարանշում, հարկավոր է ոստիկանության թույլտվությունը։ Ի դեպ, կան օդաճնշիչ ատրճանակներ, որոնք ձեռք բերելու համար հարկավոր չէ լիցենզիա։ Որպես կանոն, դրանք թույլ և ոչ այնքան դիպուկ թեթև սպորտային ատրճանակներ են։ Ըստ փորձագետների, հենց այս նմուշներն են ամենից շատ գրավում կին հաճախորդների ուշադրությունը։ Կանայք հիմնականում գերադասում են փոքր ատրճանակները, իսկ ատրճանակների մասով Հայաստանում թույլատրվում է միայն ինքնապաշտպանական ատրճանակներ, այսինքն գազային ատրճանակներ, փամփուշտ կրակող ատրճանակները օրենքով արգելված են։ Բայց արտասահմանում կանայք հիմնականում գերադասում են փոքր ատրճանակներ կրել, նույնիսկ պայուսակների արտադրող ֆիրմաներ կան, որոնք պայուսակներ են արտադրում կանանց համար, որպեսզի քողարկեն իրենց մոտ եղած զենքը։ Նույնիսկ ձևավորումներ են տալիս ատրճանակներին, գույների երանգներ են տալիս։ Պետք է վերջ դնել այն կարծրատիպին, որ զենք ունեցողները պոտենցիալ մարդասպաններ են, իսկ երբ այն գործի է դրվում, հավասարվում են կարգավիճակները։ Սեռական խտրականություն կոչվածը կորցնում է իր նշանակությունը։
եթե զենքին տիրապետմես, դա ոչ մի սեռական խտրականություն կամ ֆեմինիզմ երբեք չի մտցնում կնոջ եւ տղամարդու հարաբերությունը մեջ։ Հակառակը, սա երբեք չի զրկում կնոջը կանացիությունից, ավելի կանացի ես քեզ զգում, երբ պաշտպանված ես, երբ գիտես, որ ինքդ քեզ կարող ես ցանկացած պահին պաշտպանել։ Եվ հայ կնոջը խորհուրդների շարքում խորհուրդ կտան նաեւ միշտ ազատ լինել իրենց նախասիրությունների հարցում, հաշվի առնելով մեր մենտալիտետը, միշտ կարողանալ իրենց գտնել կյանքում։ Իհարկե, կինը առհասարակ հաճախ վտանգավոր է լինում, կինը զենքով էլ ավելի։ Այո, ինձ թվում է, կնոջ առաջին զենքը բացի այն գեղեցկությունը, բացի այդ գովեստի խոսքերը, կնոջ առաջին զենքը դա լեզուն է։ Դա լեզուն է, իրոք հաճախ տղամարդիկ պարզապես ձանձրանում են, հոգնում են այդ ամենը լսելուց և ուղղակի համաձայնվում են, որպեսզի այդ ամենը վերջանա։ Իսկ եթե ավելի լուրջ կարծում եմ, վերջին տարիների իրադարձությունները, տրագիկ իրադարձությունները ապացուցեցին բոլորին, որ այն երկրները, որտեղ զենք կրելը տա կամ թույլատրվում է կամ որոշակի ինչ-որ կարելի է մի ձև շրջանցել օրենքը, շատ վատ վտանգավոր ավարտ են ունենում, այնպես որ երևի թե Միացյալ Նահանգներում, ինչի մասին հենց խոսում ենք, Միացյալ Նահանգներում գնալով այս ամենը ավելի կխստացվի, քանի որ փաստորեն մարդկանց չի կարելի թույլ տալ, չի կարելի մարդկանց վստահել և թույլ տալ, այն ինչ որ ցանկանում են։ Այո, շատ կարևոր է, որ զենքը ունենա որոշակի հաստատությունների աշխատակիցներ, որոնք ապահովում են անվտանգություն և վերջ։ Եվ վերջ, եւ զենքան նման ինչ որ բաներ լինի մնացած մարդկանց համար, նույն էլեկտրաշոկ ասվածը, նույն գազով զենքերը, որոնք կարելի է օգտագործել, այսինքն մահացուցիչ ոչ մի հանգամանքների չի բերում, բայց սովորական այն զենքերը, որոնք պաշտպանելու համար ամեն դեպքում, այո, պաշտպանելու համար, ինքնապաշտպանության համար, մանավանդ երբ թե կանանց դա պետք է գալիս, ուրախալի է, որ մեր հանրապետությունում դրա կարիքը գրեթե չի լինում։ Գիտես, բաներ կան, որ լավանում են, ընդհանրապես մենք չենք կենտրոնանում, ես ցույց եմ, այդպես էլ պետք է լինի, բայց իրականում շատ ապահով է Հայաստանը, ամենաապահով երկիրը, ամենաապահով հանրապետությունը դա Հայաստանի հանրապետությունն է, քանի որ ցանկացած օրվա ժամի կարող ես ելնել դուրս զբոսնել և ոչ մի բան, ոչ մի վտանգ քեզ չի սպառնում։ Ահա, շարժվում ենք առաջ, վտանգ չի սպառնում Հայաստանում հիմնականում, ինչը ուրախացնում է, բայց շատ վտանգավոր մի բան գոյություն ունի ամբողջ աշխարհում և նաև Հայաստանում, առցանց խաղեր, համակարգչային խաղերը, որոնք շատ երեխաների օրվա կարևոր մաս են դարձել, շատ ծնողներ պայքարում են իրականում այս ամենը ոչ մի